հայոց պետականության անցյալ ներկան ու ապագա միջազգային երիտասարդական խորհրդի դիտարկողին, որը նույնպես նվիրված է Հայաստանի Մարգումի Երևանի պետական համալսարանի հիմնադրման հայրենիքին։ Ինչու են հատուկ սա շեշտում։ Մեր կազմակերպությունը Արցախի երիտասարդ գիտնականների մասնագետների միավորումը մոտ 5 տարվա կենսագրություն ունի և բոլոր հարթակները նշեցել են, որ մեր թիվ մեր գործընկերի և ամենաակտիվ աջակիցը հանդիսանում է Երևանի պետական համալսարանը, ինչի արդյունք է նաև գիտական Արցախ պարբերականը, քանի որ ըստ ՊՕԿ-ի սահմանած պահանջների հիմնադիրը պետք է գիտակցական կազմակերպություն լինի, հիմնադիրը Երևանի պետական համալսարանն է, իսկ հրատարակիչ Արցախի երիտասարդ գիտնականների մասնակիցների միավորումը։ Օգտվելով առիթից ուզում եմ ևս մեկ անգամ շնորհավորել Հայաստանի հիմնադրման հայրենիքի կապակցության և զարգացման միտված հաջող ընթացը ցանկանալ Մարգումին, և քանի որ այսօր մեր հանդիպմանը բացի խմբագրական խորհրդի անդամներից և հոդվածագիրներից ներկայացել Երևանի պետական համալսարանի խորհրդի ռեկտոր պարոն Իսրայելյանը և քարտուղար պարոն Սեփյանը, ես սիրով խոսք ուզում եմ փոխանցել պարոն Սեփյանին, նույնպես ասելու նրանց միջոցառման ներկայացումը։ Շնորհակալություն։ Ողջունում եմ արդեն ավանդույթ դարձած հերթական միջոցառումը Երևանի պետական համալսարանի կողմից, ձեզ պետք է հանձնել շնորհակալագիր, արդյունավետ համագործակցության և արդյունավետ համագործակցության համար Արցախի երիտասարդ գիտնականների և մասնագետների միավորման հասարակական կազմակերպության հիմնադիր նախագահ, իրավաբանական գիտությունների տեխնացու դոցենտ Ավետիք Համբետի Հարությունյան, ով ուղեկցում է շնորհակալություն։